Բարի լույս սիրելի հեռուստադի տողներ, բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում բոլոր նրանց, ովքեր միացան Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է եւ ձեզ համար այսօր մեծ սիրով աշխատելու են Արփինեն եւ Թաթուլը։ Ողջույն Թաթուլ։ Ողջույն Արփինե, ես էլ ողջունեմ այս հեռուստադի տողներին, ողջույն եւ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Իհարկե արդեն կամաց-կամաց մոտենում ենք այսպես անձրևային եղանակների նշանը, բայց չենք մոռանում թե աշունը ինչքան գունագեղ է եւ կարելի է վայելել հենց այս գեղեցիկ գույները եւ հաճույք ստանալ այս ամենի մեջ։ Վայելել եւ ոչ մի կերպ չընկնել դեպրեսիայի մեջ։ Դեպրեսիայի մեջ։ Ես որ քանի որ շատ եմ սիրում աշունը, չեմ էլ պատկերացնում ինչպես կարելի է ընկնել դեպրեսիայի մեջ։ Դե մի խոսքով, մաղթում ենք մեր հեռուստադիտ տողների, որ իրենք եւս բարձր տրամադրությամբ միշտ լեցված լինեն, դրական աուրա շրջապատված եւ անպայման խորհուրդ ենք տալիս հենց հիմա ձեռքերը լվանալ, նոր նստել հեռուստացույցի առջև եւ հետեւել մեր եթերին։ Ինչու՞, Թաթուլ։ Ասենք ինչու՞։ Պետք է նշենք, որ հոկտեմբերի 15-ը ՄԱԿ-ը որոշել է, որ ձեռքերի լվանալու միջազգային օրն է համարվում։ Սովետական ժամանակ ռեստորաններում կար այսպիսի պաստառներ՝ ուտելուց առաջ լվանալ ձեռքերը։ Այսպիսի պաստառներ ճիշտ է, հիմա ժամանակակից ռեստորաններում եւ ճաշարաններում գոյություն ունեն, սակայն այդ փաստը, ձեռքերի լվանալու փաստը տարածված է եւ քանի գնում մարդիկ արդեն շատ են իմանում դրա դրական կողմերի մասին եւ բնականաբար հետեւում են այդ կանոնին։ Այդպես չէ՞, Թաթուլ։ Այո, եւ թվում է սեփական այդպես ձերքերը շատ լվանալը կամ քիչ լվանալը դա պարզապես կախված է մարդու այսպես իր կոգնիտիվից եւ պարզապես իր հիգիենային հետեւելուց, բայց օրինակ եթե չեք լվանում, դրանք կարող են բերել կործանար հետեւանքներ ոչ միայն ձեզ համար, այլ նաեւ շրջապատի համար, ձեր չլվացված ձերքով օգտված այսպես ապսեից եւ նույն մարդը, երբ որ օգտվի, կարող է նաեւ ունենալ աղիքային հիվանդություններ, որոնք դուք դա նույնիսկ չեք էլ մտածում եւ կարող են բերել այսպես նույնիսկ գլոբալ այսպես հիվանդություն ների եւ խթանել, որպեսզի դրանք էլ ավելի զարգանան, ինչի մասին դու նույնիսկ չեք էլ պատկերացնում։ Ահա, եւ բազմաթիվ աֆրիկական այդ երկրներում մահացություններ են տեղի ունենում հենց ձեռքերը չլվանալու պատճառով։ Եվ մի շատ հետաքրքիր փաստ նշեմ, որ հոկտեմբերի 15-ին, մի քանի տարի առաջ, Բանգլադեշի բնակիչները անց են կացրել շատ մեծ թվով մարդկանց մասնակցությամբ ակցիա։ Եվ պատկերացնում ես, Թաթուլ, 53,000 մարդ միաժամանակ լվացել են ձեռքերը։ Եվ իրենց այս ակցիայով փորձել են ներշնչել նաև աշխարհի մնացյալ բոլոր պետություններին, որպեսզի հետևեն հենց այս կանոնին։ Այո, մեզ մոտ ինձ թվում է այս տոնը այդքան էլ ակտուալ չէ եւ դեռ այսպես մասսայական չի դարձել, որովհետեւ նաեւ ինձ թվում է, որովհետեւ մենք հայերը սիրում ենք լվացվել եւ այնպես չէ, որ մենք այդ խնդիրն ունենք, օրինակ ինչ որ Աֆրիկայում կամ Հնդկական այդպես։ Մաքրասեր ենք մենք։ Այո, մենք ինձ թվում է մաքրասեր ենք եւ սիրում ենք հետեւել մեր հիգիենային, դրա համար այդքան շատ մասսայական չի եւ շատ մարդիկ ինձ թվում է պարզապես առաջին անգամ են լսում, որ մենք խոսում ենք այսպես լվացվելու օրվա մասին կամ այդ տոնի մասին, բայց առհասարակ կարելի է կոչանալ մեր ծնողներին, ովքեր հիմնականում երեխաների հետ են, ունեն տանը երեխաներ, փոքրիկներ, ուրախալի լինեն եւ հետեւեն, որպեսզի նրանք ամեն անգամ լվացվեն եւ դաստիարակել այսպես սերմանել նրանց մեջ հաց ուտելուց հատկապես առաջ լվացվել եւ նոր նստել։ Նոր նստել։ Ահա, հուսանք, որ մեր սիրելի հեռուստադիտողները չեն մոռանա ոչ մի դեպքում, որ հոկտեմբերի 15-ը ձեռքերը լվանալու միջազգային օրն է եւ գոնե այս օրը փորձենք ավելի կոգիկ լինել։ Այդպես է, չէ՞։ Ահա։ Այժմ շարժվենք առաջ։ Այո, շարժվենք առաջ։ Այժմ մեր եթերում սիրելի հեռուստադիտողներ երաժշտությունը, լսում են գեղեցիկ երաժշտությունը, այնուհետև վերադառնում տաղավար։ Բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, իսկ մենք հիշեցնենք, որ հենց նոր ենք սկսել, շատ բան չեք կորցրել, հարգելի հեռուստատողներ, որովհետև նաև նույն թեմայի շարունակությունն է հիմա լինելու։ Պարզապես, եթե ինչպես իմ գործընկերուհին այն ժամանակ ասաց, եթե պատրաստում եք հենց հիմա գալ հեռուստատեսի մոտ եւ ինչ-որ սուրճ եք պատրաստել կամ պարզապես նախաճաշում եք, ասենք որ լավ կլինի, որ դուք ձեր ձեռքերը լվանաք եւ նոր սկսեք հաց ուտել, որովհետև դրանք շատ կարեւոր են։ Հիմա ասեք, այ մար դուք պետք է մեզ սովորացնեք, մենք ամեն օր լվացում ենք, բայց պարզապես սա հիշեցնում ենք, որ թե հոկտեմբերի 15-ը լվացվում է։ Ձերքերը լվանալու այո միջազգային օրն է։ Միայն ձերքերը, ոգերը չլվանա։ Ահա։ Ձերքերը լվանալու միջազգային օրն է եւ հիմնականում այդ ձերքերի լվանալը մեր երկրում այդքան էլ խնդիր չէ, բայց օրինակ աֆրիկական շատ երկրներում դա մեծ խնդիր է եւ պարզապես մարդիկ, ովքեր Եվրոպայից կամ Ամերիկայից կամ պարզապես Ասիայից գնում են եւ օգնում են այդտեղ պարզապես սովորեցնելու, որ կարելի է ձերքերը լվանալ եւ այդ մի ձերքի լվանալուց օրական մի քանի երեխաների կյանքը փրկվում, որոնք պարզապես ձեզ համար թվում
թվում է աբսուրդ, բայց դա իրականությունը երևողություն, որովհետև այդ մարդիկ չգիտեն այդ տարական կանոնները, որոնք կօգնեն նրանց չմահանալ կամ պարզապես լինել ավելի մաքուր եւ ձերբազատվել այդ վիրուսներից, որոնք արտաքինից կարող են նաեւ ընկալել չլինեն։ Ահա։ Եվ այսպես իրելի հեռուստադիտողներ տողներ այժմ ձեզ ենք ներկայացնելու 5 անհայտ փաստեր, ձերքերը լվանալու մասին շատ հետաքրքիր փաստեր են։ Առաջինը դա այն է, որ յուրաքանչյուր մարդ օրվա ընթացքում 8-ից 10 անգամ լվանում է իր ձերքերը։ Դա շատ կարևոր փաստ է եւ շատ օգտակար, քանի որ մեր ձերքերի վրա կան միկրոօրգանիզմներ, որոնք վնասակար են, մանրեները վնասակար են եւ դրանք պետք է մենք անընդհատ լվանանք, որպեսզի մեր օրգանիզմ չներթափանցեն։ Հատկապես հասարակական վայրերից օգտվելիս, ասենք տրանսպորտներից կամ այն միջավայրում, որտեղ որ շատ են մարդիկ, անմիջապես պետք է լվանանք ձեռքերը, որպեսզի ավելի առողջ լինենք։ Առհասարակ դա հիգիենա է, փորձենք հետևել մեր հիգիենային եւ ավելի մաքուր ու առողջ կլինենք այդ պարագայում։ Այո, եւ արտաքինից, եթե ունենanak աղիքային հիվանդությունը, դրանք կարող են պարզապես կարող են նույնիսկ արտաքինից այսպես շատ կոկիկ տեսք ունենալ եւ ունենալ այդ հիվանդությունները ձեր օրգանիզմում եւ նույնիսկ ոչ մեկ չկասկածի դրա մասին եւ դու կարող ես լինել հարուցիչ այդ միկրոբները տարածելու հանդեպ։ Դրա համար պետք է պարզապես լվանալ ձեռքերը, հատկապես այն մարդիկ, ովքեր օրինակ աշխատում են այն տարածքներում, որտեղ ռեստորաններ են եւ իրենք հենց այդ պատրաստողներ են կամ մատուցողներ են, դրանք հիմնականում կարող են լինել նրանք դրանց համար պետք է հատուկ այսպես ուշադրություն լինի, որովհետև տարբեր մարդիկ են օրական այդ սրճարանից կամ ռեստորանից օգտվում եւ նրանք կարող են պարզապես վարակել բոլորին։ Դրա համար էլ այդ լվացվելը այսպես չի խանգարի ձեզ եւս մեկ անգամ, ամեն անգամ լվացելը չի խանգարի, որովհետեւ էլ ավելի առողջ լինենք։ Առողջ լինենք։ Ահա։ Գիտենք, որ արդեն աշուն է, իսկ աշնանը գրիպով հիվանդությունները ավելի են սրվում եւ դրանից հետեւություն, որ պետք է ավելի շատ լվանանք մեր ձեռքերը։ Ինչու՞, որովհետեւ գրիպը նաեւ փոխանցվում է ձեռք սեղման միջոցով։ Գիտեիք, Թաթուր։ Այո։ Ահա։ Ձեռք սեղման միջոցով։ Գիտենք նաև, որ գրիպը բնականաբար օդակաթիլային ճանապարհով է վարակվում, սակայն ձեռք սեղման ճանապարհով նույնպես տարածվում է։ Դրա համար խորհուրդ են տալիս, որպեսզի լվանանք ձեռքերը օճառով եւ հատկապես տաք ջրով, քանի որ տաք ջուրը այդ մանրեները ոչնչացնող հատկություն ունի։ Այո։ Եվ այսպես խոսում ենք, որ պետք է շատ լվացվել, շատ լվացվել, բայց պետք է նաև դա չափավորել, որովհետև ինչքան որ դուք լվացվում եք, այնքան ձեր մաշկի այսպես ունակությունները ավելի շատ կորչում են եւ դուք ավելի մեծ ճաքեր կարող են լինել եւ ավելի նուրբ եւ գրգռվող կարող են լինել եւ նաեւ կարող են հիմա ճանանալ աղիքային հիվանդություն, այլ ունենալ ձերքերի մաշկի հետ կապած խնդիրներ կամ մաշկային հիվանդություններ, սնկային հիվանդություններ, որոնք կարող են հենց տարածվել արդեն ուրիշ ճանապարհով, այլ պարզապես պետք է դրանք չափավորել, ոչ թե այսպես ես բարև եմ գնամ լվացում եմ դա, որովհետև այդպես նաև կորցնում է ձեր մաշկը իր այսպես պաշտպանիչ ունակությունները եւ կարող են այդ ձևով էլ վնասվել եւ ինչքան որ լավը լինի աղիքային հիվանդությունների համար, այնքան էլ վատը կարող է լինել ձեր ձեռքերի պաշտպանման։ Ինչպես նշեցինք առաջին կետում, օրվա ընթացքում 8-ից 10 անգամ լվացվելը լրիվ բավարար է։ Այո։ Ահա։ Եվ ահա։ Եթե 8 անգամ լվացվել եք, բայց նորից կսկսեք, ոչինչ մի անգամ եւս լվացեք։ Երկու հնարավորություն ունեք դեռ։ Այո։ Եվ այսպես իրելի հեռուստադիտողներ 5-րդ կետում դա թաց անձեռոցիկներն են, որոնք որ չեն փոխարինում օճարին եւ ջրին։ Սովորաբար թաց անձեռոցիկներ մենք օգտագործում ենք ճանապարհորդությունների ժամանակ, արշավների ժամանակ, այդ պարագաներում ոչինչ կարելի է։ Սակայն օրվա ընթացքում շատ օգտագործել թաց անձեռոցիկ դա արդեն չի կարելի, քանի որ իր բաղադրության մեջ ունի այնպիսի պարունակություններ, որոնք որ մեր ձեռքի մաշկի համար վնասակար են եւ այդպես խորուրդ տալիս շատ օգտագործել թաց անձեռոցիկ։ Օգտվում ենք մեր բնական ջրից, տաք ջրից եւ դրանից լավ տարբերակ չկա։ Այո, եւ իմացեք, որ այդ անձեռոցիկները ոչ միայն այսպես չեն մաքրում, այլ պարզապես այսպես մի քանի վարկյանով քողարկում են այդ կերպը կամ այդ վիրուսը։ Իդեպ, բայց թաց զգացողությունն էլ է, չէ՞, վերում։ Օճառային պարունակությունը իր մեջ։ Համով հաց է ուտում օճառի համով։ Ոյ։ Այո, շարժվենք առաջ։ Ահա, շարժվենք։ Բարմը տեսնենք, ինչ է առաջարկում, այո։ Այո։ Դու օգտվում ես։ Մեր եթերում վարձահարդարում։ Հա, իսկ դու օգտվում ես այս վարձահարդարումներից։ Այո։ Այո, շատ կարևոր է։ Ես էլ եմ օգտվում երևի ցանրված դիսկ։ Զգացվում է այսօր Թաթուլ։ Այո։ Տեսնենք ինչ առաջարկում։ Բարի լույս եւ բարի առավոտ ենք ասում մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, որ միացել եք Ֆորտունա մարզանին, ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է եւ բարձր ու պոզիտիվ տրամադրությամբ ձեզ համար այսօր աշխատում են Արփինեն եւ Թաթուլը։ Այսօր շատ հետաքրքիր, չեմ կարող ասել գեղեցիկ, բայց հետաքրքիր օր է Թայլանդում։ Ինչ օր է այսօր Թայլանդում, Թաթուլ։
Բուսակերները, այսպես կարելի ասել, որ մոտավորապես արդեն 180 տարի այսպես շարունակ նրանք նշում են այս տոնը, եւ այս տոնը հիմնականում մի տեսակ այսպես փառատոն է դարձել, հա, եւ այդ օրը մարդիկ այսպես հավաքվում եւ ավելի շատ իրենց հաճույքները գտնում են այսպես բուսական ուտեստների մեջ եւ հրաժարվում են այսպես ծխախոտից, խմելուց մի փոքրապես ուտում են մեն բուսական ուտեստներ։ Նշենք, որ 10 օր շարունակ Փուկետ քաղաքի փողոցներում տոնավաճառներ են կազմակերպում եւ ինչպես նշեց Թաթուլը, օգտվում են միայն բուսական ուտելիքներից, սա իհարկե շատ գեղեցիկ է, սակայն այդ օրը տեղի են ունենում նաեւ այլ իրադարձություններ, որոնց մասին քիչ անց կխոսի Թաթուլը, եւ այսպես այդտեղ պետք է միս բացարձակ չլինի, ոգելից խմիչք պետք է չօգտագործեն, մի խոսքով այդ 10 օրը Թայլանդում փորձում են օգտվել միայն բուսական ուտելիքներից։ Թաթուլ, այ դու հիմա ասա այդ սարսափազ դու ավանդույթի մասին։ Շատ հետաքրքիր է, ես կասեի, սարսափազ դու բան չկա, բայց ո՞ւմ համար հետաքրքիր, ո՞ւմ համար սարսափազ։ Ո՞ւմ համար սարսափազ դու, չէ, որովհետև նրանք հենց աճիկով են ատանում այնը, եւ փառատոնի ընթացքում հարգելի բարեկամներ, ամեն այսպես մանրամասներից մեկը նրանք են, որ նրանք սիրում են այդ օրը իրենց ինչ-որ մարմնի մասերը ծակծկել։ Ծակել, այսպես չգիտես ինչու ծակծկում են։ Երևի օդ է հավաքում, ծակում են, որպեսզի այդ օդը դուրս չի գնա ինչի համար, եւ սիրում են այսպես շիկացած մոխրի վրա քայլել։ Ասա թե ասա ինչ է կանում այս։ Ինչ է, չի հասկանում այդ ամեն ինչից։ Լավ, մարտիկ են իրենց համար սիրում են այսպես հաճելի։ Ահա։ Մարտիկ փորձում են այդ օրերը հաղթահարել ամենաուժեղ թերությունները ինքնախարազանման միջոցով, սարսափազդու, ինչպես նշեց Թաթուլը, սարսափազդու ինչ որ արարողություններ են տեղի ունենում, նրանք իրենց մարմինները ծակում են տարբեր բաներով, այժմ նշում եմ ինչերով։ Գործածվում են ասեղներ, դանակներ, նիզակներ, կացիններ, մաչետաններ, ռետինե խողովակներ եւ տարբեր անհավանական իրեր։ Դե մարդիկ են հաճույք են ստանում դրանից, ինչ կարող ենք ասել։ Այո։ Եվ արդեն դասական այս արարողությունները արգելի բարեկամներ սկիզբ են առել 1800 այսպես 25-ական թվականներին, երբ որ Չինաստանից ներգաղթյալն էլ այսպես եկան, նրանք հավատում էին ասում եւ մտածում էին, որ այդ բուսական ուտեստներից օգտվելները նրանց թույլ կտա, որ լինեն ավելի մաքուր, մաքրազերծված լինեն, առողջ մարմին ունենան եւ հավասարվեն այսպես կատարյալին դեպի։ Ահա, սրանք էլ այդ հիմնական այս արարողության մասին երևույթները, թե ինչու են ծայրին։ Կոնտրաստային ինչ որ երևույթներն ինչ կապ ունի ծակծկելը իրենց, վնասպաճառելը եւ բուսակերությամբ զբաղվելը, ինչևիցե Թայլանդում այդպես է, ինչ կարող ենք ասել։ Այժմ տեսնենք, թե մեր գործընկերուհի Անին ինչ տեսանյութ է պատրաստել մեզ համար։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր մեր այն հեռուստադիտողներին, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Եթերում բաց սենյակն է եւ մեր գործընկերուհի Լիաննան արդեն այստեղ է։ Ողջույն, Լիաննա։ Ողջույն։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ, շնորհակալություն։ Դուք։ Լավ, այս անձրևային եղանակներն ինչպե՞ս ես քեզ։ Լավ։ Ստում է նաեւ նյութը կապված ամենայն անձրևայինի հետ։ Ոչ կապված չէ, բացարձակապես։ Նյութը ամենահին կոշիկի մասին է։ Հայաստանում որ հայտնաբերել։ Այո, այո։ Այո, շատ։ Մեր հայկական ամենահին կաշվե կոշիկը, որը համարվում է առայժմ գտնվածների մեջ ամենահինն է համարվում։ Այն հայտնաբերվել է Արենի գյուղի տարածքում գտնվող թրջունների քարայր կոչվող վայրից, հնագիտական պեղումների հետևանքով։ Եվ կոշիկը ըստ փորձակնության մոտ 5500 տարվա հնություն ունի, եւ փորձակնությունը ցույց է տվել, որ այն 5637-ից 5387 տարվա հնության է։ Կոշիկը աջ ոտքի համար է, այն պատրաստված է կովի կաշվից ամբողջությամբ, նրա վերական առաջի եւ հետեւի մասերում անցքերով անցկացված քուղի օգնությամբ կոշիկը ամրացվում է ոտին, այսպես սանդալատիպ ինչ որ կոշիկ է։ Այս կոշիկի մեջ եղել է նաեւ խոտ է բթված եղել, խցկած եղել, եւ ըստ փորձագետների դա նրա համար է արվել, որպեսզի կոշիկը իր ձևը պահպանի։ Կամ երևի դրանք եղել են վաճառքի այսպես կոշիկներ, ցերի մեջը, որպեսզի ձեր չկորցնի, այսպես ցուցադրելի վիճակներում լինի եւ կարողանան վաճառել։
դեռ այն ժամանակներում մտածում եղել է այդպիսի բան։ Դե հիմնականում ձևը պահպանելու համար է փորձագետների նման տիպի կոշիկներ էլի են օգտագործվել, նրանց անվանում են փամփուտի։ Մինչև 1950-ական թվականներ գործածվել է Իռլանդիայի արևմուտքն ընկած արանկղզիներում։ Նույն կառուցվածքով ոտնամաններ նաև հայտնաբերվել են Եվրոպայի տարբեր շրջաններում, իսկ ավելի հին կոշիկներ հայտնաբերվել են Միացյալ Նահանգների Միսսուրի քարանձավում, սակայն սրանք արդեն բուսական նյութից են պատրաստված եղել։ Բայց պաստորը մեր հայկական ամենահինն է։ Ի վերջո, այո, հայկականը մնում է ամենահինը։ Ընդհանրապես հողի մեջ կաշին շատ դժվար է պահպանվում, այդ իսկ պատճառով սա չի նշանակում, որ չի եղել ավելի հին կոշիկներ կամ չի եղել նման կոշիկներ, ուղղակի չի պահպանվել։ Եվ հետաքրքիր է, որ հայկականը, այո, պահպանվել է, եւ ըստ մասնագետների հենց այս վայրը, թռչունների քարայր կոչվող վայրը, վայրի միկրոկլիման այնպիսին է, որ այստեղ մնացած ոչ միայն կոշիկը եւ այլի բաներ են հայտնաբերել, որոնք պահպանվել են զարմանալի ձևով իրենց տեսքը։ Երևի մաքուր, ոնց որ ասում են, մաքուր կաշվից է, ֆիլման է եղել դա, հա։ Կովի կաշվից է եղել։ Չնական ինչ որ բաներ չեն եղել։ Բնական մաքուր կովի կաշվից Թաթու։ Հիմնականում միկրոկլիմայով է պայմանավորված, որտիսի լավ է պահպանվում։ Փաստորեն անձրևի հետ ինչ որ չափով կապ ուներ։ Թաթուլի ճիշտ էր։ Այո, շարունակ։ Եվ այժմ այս կոշիկը գտնվում է մեր Հայաստանի պատմության թանգարանում։ Կարող են գնալ, այցելել, տեսնել։ Աստված տա դրանից ավելի հինը չգտնեն, չէ՞։ Հայաստանում կարող են գտնել, իհարկե։ Հա, Հայաստանում կարող են, ճիշտ է, Հայաստանից դուրս ոչ։ Վանաձորում, Սպիտակում։ Այո, ծնում է անպայման գտնել, պարզապես պետք է տեղերը ճիշտ փնտրել եւ ճիշտ իմանալ, ով կմտածե, որ այդ թռչունների քարայրում այդպես կլինի այդպիսի մի բան։ Տեսեք, պետք է ճիշտ ուղղորդել, ճիշտ ձևով մտածել եւ գտնել։ Ճիշտ ժամանակին գտնվել ճիշտ վայրում։ Թաթուլ, դու քո կոշիկն կպահես մի վայրում, որ մի քանի դար հետո գտնես։ Այո։ Այսպես վրանը գրեմ, որ իմ կոշիկն է։ Մեզ էլ կհիշես, Թաթուլ։ Այսինչ օր է միտ քշում։ Այո։ Շնորհակալություն Լեանա, հետաքրքիր ինձ թվում է նաև հաշվապատողի համար, ինչքան էլ որ մեր համար գնացեք պատմության թանգարան եւ տեսեք այդ կոշիկը, տեսեք։ Իսկ չափերը կան, ինչքան է։ Այո, չափը հիմնիկված չափանիշների համապատասխանում է 37 համարին։ Իսկականն է։ Սկսակողակով։ Այո։ Շնորհակալություն Լիաննա։ Սիրելի հեռուստատեսի տողներ, այժմ մեր եթերում տեսահոլովակ է, դիտում ենք տեսահոլովակը, այնուհետև վերադառնում տաղավար։ Սիրելի հեռուստատեսողներ, վերադարձանք տաղավար, մեր հյուրասրահի դռները բաց են եւ մեր հյուրն արդեն այստեղ է։ Մեծ սիրով ներկայացնեմ նրան՝ մանկավարժ նկարիչ Վահան Շահբազյան։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, լավ։ Այ արդեն երկրորդ անգամ է, ինչ մեկ դուք մեր տաղավարում եք եւ ինչպե՞ս է զգացողությունները, հա, նորից իդ վերադառնալ բաց սենյակի տաղավար։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել հրավերի համար, ձեր մոտ ինչպես միշտ բարձր պոզիտիվ կա եւ այս գույները եւ ջերմությունը իհարկե տրամադրող է։ Այո, շնորհակալություն։ Շատ լավ։ Ահա, ես մի հարց ունեմ, հետաքրքիր է, քանի տարեկանից եք սկսում նկարել եւ արդյոք կհիշեք ձեր առաջին նկարը։ Առաջին նկարը չեմ հիշի, բայց հիշում եմ, որ 4 տարեկանից սկսած արդեն մոտս նկատվում էր, նկարում էի եւ շատ էի սիրում նկարել կենթանիներ, դա եմ հիշում։ Դա փոխանցվել է գեներով, երևի այնց ավելի շատ պապայի կողմից, եւ մաման ամեն ինչ արեց, որ ես սովորեմ, ուսում ստանամ եւ այսօր ես աշխատում եմ իմ մասնագիտությամբ գեղագիտության ազգային կենտրոնում։ Դա ինձ թվում է ամենամեծ ձեռբերումը, չէ՞, արվեստագետի համար աշխատել հենց իր մասնագիտությամբ եւ աստակել հենց այդպես։ Ինձ թվում է նաեւ դպրոցական տարիներին երևի շատ են եղել, չէ՞, որ բոլոր այսպես դասարանների կամ զուգահեռ դասարանների անկյունները դուք եք, չէ՞, սարքել, ասում են, ինքը լավ է նկարում, հա։ Բոլոր հանդեսներին, հա, ինչ որ մասնակցություններ են ունենում։ Իսկ այ հիմա կամած-կամած գնում ենք դեպի Աշուն, ավելի շատ գունագեղ է լինում Աշունը, հատկապես Վանաձորում, որտեղ այս լորվա տարածաշրջան շատ է, հա, այսպես հարուստ
գույներով եւ բնությամբ, այ ձեր մոտ փոփոխություններ լինում են աշնան հետ կապված գույները։ Իհարկե, իհարկե ոգևորվում ես այդ գույներից եւ սփոսկե գույն մեր աշնան գույները, այդ կոնտրաստը իհարկե շատ է նկատվում եւ մուսսատ չի կարող չգալ եւ նույնիսկ պլեներ դուրս չեկող նկարիչը փորձում է դուրս գալ եւ այդ ժամանակը օգտագործել ճիշտ։ Իսկ ձեր մոտ երբ է մուսան գալի, բացի այս աշնանային իրավիճակներից։ Գիտեք ինչ, մուսայի ազդեցությունը կարող յուրաքանչյուր առօրյայի հետ կապված ամեն ինչից դու կարաս ոգևորվես։ Անկամ մենք կարող ենք այսօր ոգևորել։ Այո, շատ լավ։ Ճիշտ է, մենք տեսնում ենք այդ նկարի մեջ շատ հիասքանչ նկարը, ես մոտիկից նայում եմ հարգելի հեռուստատողներ եւ հիանում եմ այս նկարով։ Այ տեսնում ենք, որ կա ֆիգուր, հա, աղջկա, այսպես է պատկեր, բայց առհասարակ դուք հենց սիրում եք նկարել այս ոճի մեջ, թե սիրում եք այլ շատ բնապատկերներ կամ դիմանկարներ։ Գիտեք ինչ, տարբեր ժանրերի մեջ եմ աշխատում, բայց իմ սիրած ժանրերից մեկը ֆիգուրատիվ ժանրն է։ Ուրեմն ընտրում եմ իմ սիրած շարժումներից եւ արդեն իմպրովիզացիայով, այսինքն իմ ստեղծագործականը միացնում է եւ դառնում է արդեն այսպիսի ստեղծագործություն, որի վերնագիրն է ոգեշնչում։ Այս նկարին է։ Այո։ Ահա, նշենք, որ Թաթուլ, դու գիտեր, որ այս նկարից, այս շարժումից Վահանը էլի նկարներ է ունեցել եւ սա փորձել է ինչ-ինչ չափով կրկնօրինակել այդ նույն շարժումը։ Մի փոքր խոսենք դրա մասին, թե ինչպես որոշեցիք, որ պետք է հենց նույն շարժումով վերականգնեք այդ նկարը։ Ասեմ, ուրեմն այս նկարը գտնվում էր մեր տանը եւ ունեցանք ցուցահանդես, որի ընթացքում վաճառվեց այդ աշխատանքը եւ մերոնք արդեն քանի որ սովոր էին եւ արդեն նույնիսկ կարելի ասել տան անդամ էր այս գործը, փորձեցի ինչ որ ձեւ լրացնել, բայց ասեմ ոգին փոխվում է, այսինքն նոր գործից ինչքան է մտենաս չես կարող կրկնօրինակել, քանի որ մենք, ես նաեւ ստեղծագործ նկարիչ եմ եւ ոչ թե կատարող նկարիչ եմ, այլ ստեղծագործ նկարիչ եմ եւ այդ պահը, այդ ապրած պահը դու չես կարող վերականգնել, այսինքն էներգետիկան փոխվում է, նույն գետը նորից չես կարող մտնել, փորձես, հա, կուզեի նշեմ նաեւ, որ կան նկարիչներ, կատարող նկարիչներ, այսինքն որոնք կարողանում են նկարել, արտանկարել, ավելի շատ, այսինքն կոպիրովշիկ նկարիչներ, որոնք կատարողական են եւ պրոֆեսիոնալ, ասենք, կարող են այդ ամենի չէ կրկնօրինակել, բայց ստեղծագործ նկարիչը մի նկարից երկու հատ չի կարող անել, այսինքն գործը ծնվում է եւ մի անգամ մնում նրա վրա։ Իսկ իստը մեկներես այս նկարի հետ կապած, հա, երևի հիմա երբ որ արդեն այսպես տեղադրեց ձեր պատի վրա, երևի այն մարդիկ, ովքեր սովոր են տեսնել այս նկարը, հիմա կարող են գալ տեսնել եւ ասել, բայց ոնց որ մի բան փոխվել է, կարծես իշտ է կենթանի փոփոխությունը նկատվում է, մերոնք մամաններ կինսել նկատեցին, բայց սրա ոգին է ուրիշ, այսինքն սա իր ձևով է։ Իսկ ինչ որ մարդ ումից որ հենց այս աղջկա այս շարժումը կոնկրետ սա իմ ներքուց եկած իմպրովիզացիա է, բայց նաև օգտվում ենք ինչ որ շարժումներից եւ ստեղծում արդեն մերը, այսինքն այս նկարչությունը երանկյունի process է, ինչ որ մի բանից դու ազդվում ես, գալիս ես մտնում ներսդ եւ արդեն ձևափոխված քոնը դուրս է գալիս կտավին։ Ահա, գիտենք, որ անհատական ցուցահանդեսներ ունեցել եք շատ։ Արդյոք ապագայում սպասվում են նորը եւ ի՞նչ եք ամեն անգամ ստանում այդ անհատական ցուցահանդեսներից։ Ունեցել եմ այս տարի երկու անհատական ցուցահանդես, առաջինը Գեղագիտության ազգային կենտրոնում մեր տնօրենի Գրոյան Կարինեի աջակցությամբ, երկրորդը ունեցա Freeman Pub-ում։ Եվ իհարկե սա ինքնահաստատում է առաջի հերթին, դու ինքդ քեզ կարողանում ես կողքից տեսնել, թե դու ինչից ուր ես հասել եւ ոնց կարող ես շարունակել քո ճանապարհը, սա մեծ բան է տալիս ամեն նկարիչին եւ ուղղակի չի ուզենա ինչ որ ձեւ կրկնվեմ, այսինքն սպասում եմ ինչ որ մտքերի, ինչ որ նոր կտավներ ունենամ նորից եւ արդեն ուրիշ ֆորմատով հանդես գալ ինչ որ նորույթով։ Եվ նաև կուզենայի նշեմ, որ ամեն նկարիչ, օրինակ մեր մոտ չկա շուկա, այսինքն նկարողը չի կարողանում վաճառել իր կտավները, կարողա դու շատ լավ նկարես, բայց չկարողանաս վաճառես, եւ հակառակը, այսինքն նկարիչներին պետք են արտ դիլերներ,
մարդիկ, պրոֆեսիոնալ մարդիկ, որոնք զբաղվում են նկարների վաճառքով, այսինքն նաև միանում է դրան արդեն հեղինակի ռասկրուտ կա, հա, ասած բառը։ PR-ը արվում է։ PR եւ վաճառք։ Այսինքն այդ բանը պակասան։ Մեզ մոտ այդ կուլտուրան առայժմ ձևավորված չի։ Վանաձորումն ու Երևանում արդեն նկատվում են նման, ասենք, գործողություններ, բայց մեր մոտ չկա։ Այս պահին ցավոք այդպիսի մասնագետներ չունենք։ Իսկ ինչ եք մտածում, այ օրինակ եթե Երևանում կա վերնիսաժ, որտեղ կարողանում են այսպես ազատ կերպով ունենալ շաբաթ եւ կիրակի օրերը հիմնականում, հա, այդպես վաճառք, այդպիսի գաղափար լինի նաեւ Վանաձորում։ Գիտեք ոնց, օրինակ քաղաքի օրվանը փորձեցինք հանդես գալ, ակտիվ մասնակցեցինք, ուրեմն երկու ֆորմատի մեջ հանդես եկանք եւ վերնիսաժային, դուրսը կազմակերպվեց ցուցահանդես, հիմնականում մասնակցեցինք երիտասարդ նկարիչներով։ Գիտեք ինչ, մարդիկ գալիս են, տեսնում են, հավանում են, ինչ որ մենք ենք այդ, ասենք, այդ ժամանակը լավ վայլում, անցակենում գնում, բայց կոնկրետ որ դու հուսած որ ինչ որ բանկը վաճառես, դու այդտեղից տենց, ասենք, այդքան հուսալի չի դա։ Եվ այսինքն, եթե դա դու անես 1-2 անգամ եւ արդյունք չտեսնես, եթե մի պահ ինչ որ համոզում ես ընկերների բերում են, չէ, հետո կարողա չկարենաս արդեն հավաքես այդ մասան, քանի որ մարդիկ այսօր գալիս են փող աշխատելու համար, եթե վերնիսաժա դու բերում ես վաճառես, ինչքան էլ դու ժամանակդ լավ անցկացնես, դա չի կարող, ասենք, հերթական։ Եվ ասեմ, որ վերնիսաժում հիմնականում ցուցադրվում են, ասենց, ասեմ, սալոնային գործեր, որոնք հեշտ մաչելի ընկալվում են եւ հեշտ վաճառվում են, ասենք, ավտորսկի գործերը, հեղինակային գործերը, թեստեղեր փորձում ես չներկայացնել, ավելի շատ մի քիչ պրեստիժ տեղեր ես փորձում ներկայանալ նման գործերով, որ քո, ասենք, այդ ինչ որ որոշակի հասած, ասենց, ընկալելի լինես եւ կարողան հասկանալ այդ նկարիությունը նոր գնան, այլ ոչ թե պարզապես նկար, որը չունեն հասկան։ Այո, նաեւ քաղաքի օրվանը մասնակցեցինք մեր թանգարանում, որտեղ արդեն ներկայացրեցինք մեր հեղինակային գործերը, 3 աշխատանքով հանդես եկա, նորից ֆիգուրատիվ գործեր էին, եւ այդտեղի կոլորիտը արդեն մի քիչ ուրիշ ձև էր։ Նշեցինք, որ նաեւ մանկավարժեք, ձեր սաներին, այ ձեր ստեղծագործական կյանքում ինչ եք սովորել այս տարիների ընթացքում եւ փորձում եք հենց առաջինը դա փոխանցել ձեր սաներին։ Գիտեք ինչ, առաջինը փորձում ենք ամեն ինչ անել, որ երեխան գա ու եւ մաքսիմալ ձևով բացվի։ Այսինքն այն ունակությունները, ինչը որ կա իր մեջ, ինքը կարողանա ներկայացնի, ցույց տա, եւ դրանից հետո արդեն փորձում ես անհատական մոտեցումով, այսինքն չկա կոնկրետ մեթոդիկա, որի հետ լրիվի հետ աշխատում ես։ Մի երեխան գալիս է արդեն բացված պատրաստի վիճակով, մեկը փակված է, մեկի, ասենք, վարկն է մի քիչ շատ աչաճճի, այսինքն զբաղում ես այդ ամեն ինչի հետ, որ գա համատեղվի եւ արդեն կարողանաս հետը կապ հաստատես, ինքը բացվի ու սկսի ստեղծագործել։ Մեր մոտ հիմնականում հիմքը շեշտը դրված է ստեղծագործական աշխատանքների վրա, բայց ասեմ 10 տարեկանից սկսած երեխաների հետ արդեն անցնում ենք նաեւ ակադեմիական նկարչություն, եւ կուզենամ շեշտս դնեմ եւ, ասենք, դիմեմ մեր ծնողներին, որ, ասենք, ունենում ենք ծնողներ, որոնք գալիս են եւ 5 տարեկան ալինում կամ 6 տարեկան կամ 4 տարեկան երեխան եւ մտածում են արդեն երեխան, որ ինչ որ ակադեմիական բաներ անի, նկարի։ Այսինքն դա դեռ շուտ է, ոնց որ գնա առաջի դասան եւ միանգամից հանես երեխային 10, միանգամից 8-րդ դասան, այսինքն հոգեբանական վիճակը եւ իր ընդհանուր բնության կարողանակությունները դեռ պատրաստ չեն, որ երեխանը սկսի այդ ուղի գծերը քաշել, այսինքն դու դրանով փակում ես եւ հոգեբանությունն ես փոխում երեխայի եւ վնասում ես, ասենց ասած։ Եթե ինչ-որ բանը չի ստացվում, նա մտածում է, որ չի կարող այդպես փորձման։ Այո, այո։ Այսպիսի մի բան կա, չէ՞, մենք բոլորս ասում ենք, որ երեխաներից միշտ սովորելու ինչ-որ բաներ ունենք։ Դուք ինչ եք սովորում ձեր սաներից։ Ամեն օր դասը տալիս դու սովորացնում ես նաեւ սովորում, այսինքն այդ անկեղծությունը, այդ բարձությունը, այդ բարի վիճակը գալիս է նաև քեզ։ Եվ դա փոխանցվում է արդեն քո առօրյայի, այսինքն դու փոխվում ես, դու բարյանում ես եւ քո կտավների մեջ էլ է դա երևում,
այսինքն այդ անկեղծ վիճակը չի կարող չանդրադառնա քեզ։ Երեխաների հետ աշխատելուց դա դու պարզապես մաքրվում ես։ Իսկ այս վիրտուալ կյանքը, որ հիմնականում այս պահին, այս դարում ավելի շատ ակտուալ է, եւ ասում են հատկապես մեծերը, որ երեխաները ամբողջ օրը գտնում են համակարգչի դիմաց, չեն կարողանում մի բան անել, այ ձեր բնակավարում ոնց է։ Փակված են այդ երեխաները, ավելի շատ մտածում են վիրտուալով, թե իրենց սեփական մտածելակերպով։ Եթե երեխան ճիշտ, ասենք, երեխայի մեջ եթե ճիշտ բաներ լցնես, ասենցը կոպիտ ասած, ինքը դատարկ բաներին արդեն շատ տեղ չի ունենա։ Եթե երեխան եկավ նկարեց, հետո գնաց սպորտի, հետո նստեց դասերն արեց, հա, ինքը արդեն այդ տանկի օնլայն չի խաղա, հա, ասենց ասած, կամ չգիտեմ, ուրիշ բաներով չի զբաղվա։ Այսինքն էլի ուշադրությունը պետք է դարձնեն առաջի հերթի ծնողները։ Հիմա երեխային ինչքան կոնֆետ տաս կուտի, հա, բայց այդ պետք է սահմանափակել եւ հսկողել, եւ այսինքն ծնողը պետք է հասկե այդ ամեն ինչը։ Խոսեցինք ոգեշնչման այդ աղբյուրներից, որ թե աշունը, թե սովորական փողոցում մարդիկ կարող են ձեզ համար ոգեշնչման աղբյուր հանդիսանալ։ Արդյոք իր ուրույն տեղն ունի երաժշտությունը ձեր արվեստում։ Իհարկե, առանց երաժշտության դա էլ մի մասը քո նկարի, ասենց ասեմ, բայց երաժշտությունը ես նկարելուց, օրինակ, ну, նկարելուց բարձրացնեմ ես, չէ՞։ Կարող է նաև պահ գա նկարելուց նույնիսկ բարեմ, հա, այդպես բաներ էլ ալինում, այսինքն դու վայլում ես, կտրվում ես ամեն ինչից, մնում ես քո կտավի հետ միասին։ Բայց ասեմ, երաժշտությունը նկարելուց պետքա քո նկարից առաջ չմնի, նպաստի դրան, բայց առաջ չմնի։ Երաժշտություն կարող խանգարում է, իհարկե ընտրվում է հարմար երաժշտություն, որի տակ դու կարողանում ես մաքսիմալ կերպով բացվել եւ ստեղծել։ Որ երաժշտություններն են դրանք։ Գիտեք ինչ, ամեն պահի կարա տարբեր լինի, բայց ես սիրում եմ մի քիչ ալտերնատիվ երաժշտություն, ինչ որ տենց Lana Del Rey կամ այդ ոչի մեջ Adele, միգուցե, կամ ինչ որ ջազ, ռոք ալտերնատիվ էլի։ Այո, հանգստացնող է դիմ ավելի շատ։ Հետաքրքիր։ Հա, ինչ որ տենց խանգարող, կիսաջազային ինչ որ բան լինի, կամ թեթև ուղակի ինչ որ երաժշտություն գնա առանց երգի։ Այո։ Շատ լավ, համատեղում ենք այդ ամենը, ինչը ես ստանում ենք այսպիսի արվեստի գլուխգործոցներ, հանգելի բարեկամներ, որոնն էլ հենց հիմա մեր ռեժիսորը արդեն ցուցադրում է։ Շնորհակալություն ենք հայտնում եւս մեկ անգամ ձեզ մեր հրավերը չմերժելու եւ այստեղ կտրելու համար։ Շնորհակալություն ձեզ։ Վերջում ինչ կցանկանաք մեր լորեցիներին եւ առհասարակ նաեւ ձեր սաներին, ովքեր մեր համակարգացիներին ցանկանում եմ լինեն առողջ, ամենակարևորը լինեն ամուր եւ իհարկե շատ ժպտան, այսինքն պոզիտիվը ամեն մեկից պետք է, եւ այդ պոզիտիվը իհարկե բերում է նաեւ հետ արդեն, այսինքն եթե դու լինես բարի, դա քեզ հետ կգա։ Այո, լինենք միասնական եւ մեկս մեկին սիրենք, հարգենք եւ դրանով լինենք ամուր։ Ահա, շնորհակալություն։ Այս սիրո ֆոնի վրա, սիրելի հեռուստադիտողներ, դիտում են Գեղեցիկ տեսահոլովակ, այնուհետեւ վերադառնում տաղավար։ Սիրելի հեռուստադիտողներ, բարձր տրամադրությամբ վերադարձանք տաղավար Գեղեցիկ։ Ինչու ասացիր սիրելի։ Սիրում եմ բոլորին։ Ահա։ Այո։ Սեկտեսը։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք քիչ անց կտեսնեք ինչու Թաթուլ այս հարցը տվեց ինձ։ Եվ այսպես Գեղեցիկ աշնանային օրը բացվել, բոլորիս բարի օր եմ մաղթում եւ նշենք, որ Սիրո քաղաքը, ինչպես մենք բոլորս գիտենք, Փարիզն է եւ Փարիզում շատ-շատ սիրային պատմություններ են եղել, որոնք որ իրենց պատմության մեջ մնացել են։ Ինչու են մնացել, քանի որ Փարիզում կա Սիրո պատ Մոնմարտրեում, որտեղ որ 40 քառակուսի մետր հարթակի վրա, կապույտ ֆոնի վրա, սպիտակ գույնով աշխարհի 31 ներողություն 311 լեզուներով գրված է. Ես սիրում եմ քեզ։ Մենք սիրում ենք ձեզ։ Մենք սիրում ենք ձեզ։ Մենք սիրում ենք ձեզ, արդեն չափազանցնենք, այդպես չէ՞, գրած պարզապես ես սիրում եմ ձեզ։ Եվ այդ Սիրո պատը Փարիզում, հարգելի բարեկամներ, շատ հետաքրքիր է եւ այսպես դարձրել է Փարիզի ամենա այսպես տեսարժան վայրերից մեկը, եւ Սուրբ Վալենտինի օրը այդ հարթակի մոտ հավաքվում են հիմնականում երիտասարդներ, սիրահարներ, կարելի ասել, այո, եւ բաց են թողնվում բազում այսպես սպիտակ աղավնիներ, դե իհարկե գիտենք սպիտակ աղավնիները, նրանք Սիրո մաքրության, բարձության նշան են, եւ այդ պատի վրա արված են երեք այսպես ֆրանսիացի նկարիչների ձեռքերի գործ են, որոնք հիմնականում
հիմնականում գրաֆիտիներ են եւ հեղինակներ են Դանիել Բելտոն, Ֆրեդերիկո Բարոնը եւ Կլետ Կիտոն։ Նրանք են հիմնականում այս պատի այսպես գրաֆիտիները ստեղծել եւ այդ պատը դարձել է խորհրդանշական պատ եւ տուրիստական վայր, որտեղ հավաքվում են բոլոր սիրահարները, եթե նրանք միամիտ այսպես գտնվել են Ֆրանսիայում։ Հուսանք, որ մի օր մենք էլ կգնանք Փարիզ։ Եվ ընդերցենք մի քանի այսպես սիրային խոսքեր, ես քեզ սիրում եմ տարբեր երկրների լեզուներով, ինձ թվում է դրանք քեզ դուր կգան։ Ճիշտ է, 311-ն էլ չեն կարող, բայց ինչերից է։ Անգլերեն I love you, ռուսերեն Я тебя люблю, ահա, վիետնամերեն M E U N N E U M, այո, լավ է, մենք Հայաստանում ենք, հոլանդերեն Ich huid won yo, Թաթուլ, ինչու դու ասեցիր հոլանդերեն? Լավ, դու ասա հոլանդերեն։ Ոչ, հունարեն Ego acapo su, վրացերեն Meschen mich wachar, օ, իսպաներեն Yo te amo, օ, իտալերեն Io te amo, չինարեն Ուայնի, Ուայնի, այո, մոտավոր շատ հարստ է Ուայնի, գա այն հարցը դիցրում ես, գերմաներեն Ich liebe dich, օյ, շվեդերեն Jag älskar dig, ճապոներեն մի տեսակ հարգելի բարեկամներ, այսպես ոնց որ ված բան ասելուց լինես, բայց դա ինչ արած, այ շիտերու, ահա, այ շիտերու, պատկերացնում ես Թաթուլ փողոցում կանգնես եւ մի գեղեցիկ աղջիկ տեսնես ու ասես այ շիտերու, ինչ կմտածի, նույնիսկ այսպես մեղեդիկ չի, այ շիտերու, այո, ինչպես էլ ասում ես, մի բան չի լինի, չէ՞։ Եվ վերջապես, սիրելի հեռուստադիտողներ, քանի որ այդ պատը գտնվում է Փարիզում, ֆրանսերեն Je t'aime, այ ֆրանսերեն ուրիշ ձև է, չէ՞։ Այ հայերենը ինձ թվում է ամենալավն է։ Ես քեզ սիրում եմ։ Ես քեզ սիրում եմ։ Բայց ամենահատկանշականը, որ ես այսպես կարդացի, դա քրդերեն էր, հայ, այդ քրդերի լեզվով ասած, հզդ գզդ դկմ։ Հզդ գզդ դկմ։ Լավ։ Ես քանկերեն պրտահու այսուրուկին։ Դա էլ լավ է։ Ինձ թվում է բոլոր լեզուներով էլ այդ արտահայտությունը գեղեցիկ է, քանի որ ինքը գեղեցիկ արտահայտություն է։ Խորհուրդ տանք չէ՞ մեր հեռուստադիտողներին, որպեսզի գնան եւ այսօր լուսանկարով փորձեն այդ պատի վրա հայերեն գտնել ես քեզ սիրում եմ։ Դու անձամբ գտել ես։ Չեմ գտել։ Իսկ ես գտել եմ։ Այո, այդ պատի վրա, սիրելի հեռուստատողներ, ես ձեզ հուշամ եւ դուք ավելի հեշտ կգտնեք։ Ձախ անկյունում վերևից շատ փոքր ներկև այդտեղ գրված է ես քեզ սիրում եմ։ Այնպես որ բոլորը գնանք։ Ահա, գնացինք առաջ, տեսնենք ինչ ենք առաջացել։ Գնանք առաջ, սիրելի հեռուստադիտողներ, այժմ մեր եթերում հումորային էջ։ Մեր ֆորտունասեր հեռուստադիտողներ, վերադարձել ենք արդեն տղավար, շատ մեր սիրելի էջն է այժմ մեր եթերում, տատիկի դեղատոմսն է, Թաթուլ, դու էլ ես չէ՞ սիրում տատիկի դեղատոմսը։ Այո, ոչ միայն տատիկի դեղատոմսն եմ սիրում, այլ նաև իմ տատիկին եմ շատ սիրում։ Ահա, եւ մեր տատիկը միշտ մեզ գեղեցիկ ու օգտակար նյութեր է փոխանցում։ Եվ այսպես, սիրելի հեռուստադիտողներ, այսօր ձեզ ենք ներկայացնելու հյութ, բանջարեղեններով հյութ, որը որ մաքրում է մեր օրգանիզմը ավելորդ տոքսիններից։ Նշենք, որ այս հյութը նաև օգնում է ազատվել ավելորդ կիլոգրամներից։ Այս ըմպելիքը հիմնականում բաղկացած է տերևավոր կանաչեղեններից, որոնք էլ հայտնի են իրենց մարսողական համակարգը կարգավորելու հատկությամբ։ Եվ այսպես բաղադրությունը ձեզ կներկայացնի Թաթուլը։ Չես, չես ասի, ես ասեմ։ Լավ, ինչ ենք անում, հարգելի բարեկամներ, տնային պայմաններով շատ պատրաստվող է եւ հատկապես աշնան այս բոլոր բաղադրիչներից մեկը գտնվում բոլորի տանը, հատկապես բորվա բնաշխարում 3 գազար, կես բաժակ այսպես կաղամբի հյութ կամ կաղամբի կտորներ, որը տեղավորվում է մի կես բաժակի մեջ, կես բաժակ սող, 2 այսպես կճեփ սխտոր, նեխուրի կտրած 2 ճյուղ, 2 ճաշի գթալ այսպես ճակնտեղ, ավելի ճիշտ 2 ճակնտեղ, քանի ճաշի գթալ այսպես միանգամից ասեցի, 1 շաղկամ, 1 փունջ սպանախ, կաղամբի 3 թերթիկ, եւ այս ամենը բարձրապես ինչպես լսում ենք բլենդերի մեջ, մի փոքր ջուր ենք ավելացնում վրան եւ սկսում ենք բլենդերել դրան, բլենդերում ենք եւ հետո արդեն խմում ենք ու մնում ենք մեր օրգանիզմում եւ մաքրում ենք այդպիսի մնացած այդ տոքսիններից կամ մնացած այդ բակտերիաներից, որոնք կարող են միամիտ այսպես գնացած լինեն մեր օրգանիզմ։ Եվ ինչու գնացած կլինեն, քանի որ ձերքերը չեն լվացել, այսօր ձերքերը լվանալու միջազգային օրն է։ Ահա, Թաթուլը այդու դա ցույց տալիս։ Նշենք, որ այս հյութը կարող եք խմել օրվա ընթացքում 3 անգամ եւ հաստատ մեր օրգանիզմը կմաքրվի 3 անգամ խմելուց հետո։ Այժմ, սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։
Մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, մենք կրկին վերադարձանք տաղավար։ Պետք է նշենք, որ այսօր հոկտեմբերի 15-ը Ֆրիդրիխ Նիցշեի ծննդյան օրն է։ Շնորհավորում ենք Ֆրիդրիխ Նիցշեի բոլոր հետևորդներին, քանի որ նա շատ լավ փիլիսոփա եղել, գերմանացի փիլիսոփա, բանաստեղծ, կոմպոզիտոր, դասական, բանասեր։ Եվ իհարկե նաև արեցից օգտվենք եւ շնորհավորենք մեր ողջ հայրենիքը, ովքեր ծնվել են հենց այս գեղեցիկ օրը, շնորհավորում ենք։ Լինեք ուրախ, առողջ եւ լավ։ Ահա, քանի որ դուք շատ գեղեցիկ օր եք ծնվել։ Հա՞։ Դե, չէ, բարձրապես ես հեռուստադիտողին իմ ցանկություններն եմ հայտնում, տեսնենք թե ոնց կլինի։ Ահա, այժմ ձեզ ենք ներկայացնելու Ֆրիդրիխ Նիցշեի աֆորիզմներ, հավաքված հետաքրքիր մտքեր։ Եվ նա ասել է, ինչը ինձ չի սպանում, այն ինձ դարձնում է ավելի ուժեղ։ Շատ գեղեցիկ խոսքեր են եւ ինձվում է կարելի է վերցնել այս խոսքերը որպես կարգախոս մեր ամբողջ կյանքի ընթացքում։ Այդպես է, չէ՞։ Այդպես է։ Եվ այսպես, իրելի հարուստադիտողներ, երկրորդը, ով կրվում է հրեշի դեմ, նա պետք է զգույշ լինի, որ ինքը չվերածվի հրեշի, եւ երբ դու երկար ես նայում անդունդին, անդունդը նույնպես սկսում է նայել քեզ։ Հələ դրա մտքին տեսեք։ Եվ ասում է, եթե դուք որոշել եք գործել, ապա փակեք դռները կասկածների առջև։ Եթե մտածել եք, որ այդ մի բանը անեք, հարգել երոստատի, էլ մի մտածեք, բավոր չլի, բավ, ախր, էլ ինչ ախր, այնա գնացեք ու արեք։ Մի անգամից արեք, փորձանք չի բերում, չէ՞, թե բերում է։ Այ մարդու ինչ բերեմ, ա բերի, ռիսկը գործի կես։ Լավ, եւ այսպես, մեր թերությունները մեր լավագույն ուսուցիչներն են, բայց լավագույն ուսուցիչների հանդեպ միշտ ապերախտ ես լինում։ Սա նույնպես շատ գեղեցիկ ու խորիմաստ խոսքեր են, քանի որ մենք բոլորս էլ մեր կյանքում մեր թերությունների վրա ենք, չէ՞, սովորում, եւ պետք է ուղղակի շնորհակալ լինենք այն ժամանակաշրջանին, երբ որ գործել ենք այդ թերությունները։ Այո, ցավոք տեղային են կպչում հարգելի ուստադողներ։ Բայց դե ինչ արած, իրոք, պետք է նաև սփախալվել, ինչպես ասում էին մեր դասախոսները եւ դասատուները, դպրոցը եւ ուսանողական տաները դրանք այն տեղերն են, որտեղ մենք կարող ենք սփխալվել այս իրական կյանքում, երբ որ արդեն կլինենք այդ գործի մասնակիցը, պետք չէ սփխալվել, որտեղ դրանք արդեն ցավոտ կլինի կամ քո գրպանին կկպնեն, եւ խավարի մեջ ժամանակը այլ կերպ է զգում, քան լույսի։ Ահա, խավարի մեջ պետք է փորձենք գնահատել լույսը, չէ՞, լույսի շողերը խավարի մեջ գնահատենք։ Լույսի մեջ էլ խավար ինձ թվում։ Որ հետաքրքիր լինի կյանքը։ Այո։ Եվ այսպես, երբ բեղմնավորվում են թերահավատությունն ու թախիցը, ծնվում է միստիկան։ Դու սրա հետ համանում ես Թաթուլ։ Դե հիմա ասեմ, հա, անես չի որ, հա, որ ասեմ, չէ։ Չէ, դուրս կգա Ֆրիդրիխ Նիցշեն, ինչ որ մի բան այն չի գրել։ Չէ, դա այս թվում է կարող է նա մի բան այն չգրել, դա իր գործն է, ես կարող եմ համեմատ լինել կամ չէ, բայց այսպես, քանի որ մի քիչ պարադոքսալ է, համնալին է տալիս, համ մեխին, ես մեջտեղում եմ։ Կան տարբերակներ երևույթներ, երբ որ մտածում ես այդ ուղությամբ, կան նաև որ հակառակ ձևով ես մտածում։ Մի խոսքով, մենք այս մի աֆորիզմի հետ այդքան էլ համանալի չենք։ Եվ վերջում, հարգելի հեռուստատողներ, ներողամիտ եղեք եւ փորձեք ներել եւ հասկանալ դիմացինին, ինչքան էլ որ վատ իրավիճակում ունեք եւ ինչ ասում Նիցշեն, ասում է, ես ատում եմ այն մարդկանց, ովքեր ներել չգիտեն։ Եվ ի վերջո, բոլոր մարդիկ էլ սխալական են, եթե ինչ որ մեկը մյուսին չներենք, կյանքը բումերանգ է, ի վերջո այդ ամեն ինչը կվերադառնա մեզ եւ մենք ինչ որ սխալ կգործենք ու այդ ժամանակ էլ մեզ չեն ների։ Այո։ Այո։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, ձեզ համար այսօրվա համար այսքանն էինք նախատեսել։ Փորձում ենք սիրով լցվել աշխարհի նկատմամբ եւ մեր օրը ավելի գեղեցիկ ու բարի դասավորվի։ Չենք մոռանում եւ իհարկե լվացվելու մասին եւ շարունակում ենք մեր առավոտը եւ գնում ենք աշխատանքի ավելի թարմ տեսքով, ավելի առույգ, իսկ մենք էլ արդեն մեր աշխատանքը կատարեցինք, գնանք մի քիչ քնենք։ Ահա, գնացինք, ցտեսություն։ Հաջողություն։